Դե ինչ, բարև հայ, դուք գտնվում եք Վագեմ յութուբյան ալիքում, մենք այսօր խաղում ենք Car Parking Multiplayer 1 ու եղել է բնավիճ խաղը ու ունենք 35 միլիոն 717 350 կոպեկ, էդի պետք է հասել 236 200 coin։ Հա։ Մեկ էլ обновлениից հետո իմ cheat-ը թռել էր, չգիտեմ որ էր թռել հիմա լակոտը։ Եթե ձեզ cheat-ն էլ էր թռել, անպայման իջեք ու կոմենտներում գրեք։ Մեզ խաղ մտնելուց դիմավորում է այս տուն մեքենան։ Обновлениից ավելացրել են 5 մեքենա, էսա ցույց կտամ, նու էսա չէ, հենց էս պահին ցույց կտամ ու այսօր մենք tuning ենք անելու այդ մեքենաները։ Առաջին էս coin-ով մեքենա, էս ու մտան, coin-ով մեքենան է, մենք կարանք տանք վայ թեմ 1000 coin, սրա ուրիշ տարբերակներ կա, էսա հետ է ցույց կտամ։ Ունենք փողով 236 000, եթե չեմ սխալվում, այս մեքենան շատ էժան տուֆթա մեքենա է, չգիտեմ, ես չեմ սիրում էս ավտոն։ Ferrari, նու, էսի հաստատ Ferrari է, ինքը իսկական գումարով է, նոր էր դուրս եկել, ինքը 25 դոլար էր, բայց հիմա վայ թեմ տենց մի 5-4 դոլար էր, չեմ հիշում կոնկրետ, վայ, արես ինչ էլ է։ Մե էս ավտոն է, էս էլ է վայ թեմ փողով, բայց իսկական չէ, դեք, սովորական փողով է, 1 միլիոն, նու, այդքան էր էլի, в общем։ Ու էլի փողով իսկական մեքենա, սենց ջիպ է ինքը։ Даже կարաս դռները սենց անես, բրատեր։ Օրես ինչ է տարքեր բաներ կան տեսագրեն։ Զզ, էսքան մեքենաներն են ավելացրել, արես ում մտանք, հոп, ընկեր, հոп, մի վայրկյան, ընկերս։ Հիմա մենք tuning ենք անելու, tuning։ В общем, պրակաշկա ենք անելու այս մեքենան, ինքը հենց այս գույնով է մեր մոտ գալի ու շատ գեշ գույն է, արո, մի րոպե, ինչ սիրուն էլ է, բայց չէ իհարկե։ Էսի սենց, էսի սենց, լա, եկեք մի հատ ավտոյի գույն որոշենք, սիրուն եմ, որ նայես ասես վախ արես, կյանք ա։ Դավայ։ Արա ինչ գույն ընտրենք, սենց իրան կարմիր է չի սա։ Մի րոպե էլի, ես вообще սենց անեմ, նոր գույն ընտրենք էլի։ Սենց սենց գեշն է նայվում կողքից։ Ճիշտ է, իրա փայլը տեղն ա ալնում, բայց լավ, в общем, եկեք սենց սև անենք, որովհետև նեռս չկա այդքան գույն ընտրելու։ Այո, ես հիստերիկ եմ։ Չէ, լավ, կատակի անում։ Սուտ եմ ելուչ։ Եկեք ֆառի գույնը մեր մոտ բացամ, ենք հա։ Ախի չենք կարող փոխենք գույնը։ Ա, ճոգեցի այս ներքևը, դե հեկ ներքևն ա, հենց ֆառի ներքևը կարանք այդ գույնը փոխենք։ Եկեք, չգիտեմ, սենց կապույտով զիբիլ դնենք։ Կապույտ զիբիլ դնենք, ուրա։ Ինքը սենց բաց կապույտ է, լավ, էսի վայ թեմ պետք ա բացենք, ինչքանով ես եմ տեղյակ, կալոտքը կարմիր ա լինելու, էդի պարտադիր։ Ըհը, ու եկանք մի հատ ըստեղ։ Դե սպոյլեր, սպոյլերն ինձ թվում ա вообще չի սազի։ Չէ, այ ախպեր, սա ինչ սպոյլեր, սրան գիտեք, էն շիտե չկա, այ ախպեր, ատով ավտո եմ ընտրել։ Եկեք սենց ինչ-որ բան դնենք վրեն, այսի, հենի հանում, հա։ Կարանք սենց ինչ-որ գլխին բան դնենք, հա, ոչ մի ավտոյի վրա մենք սենց բան չենք դրել, բայց նայեք, ինքը սենց կողքից ոնց կանաչ ա նայվում, էդի մի տեսակ ոնց որ չի դզում, էլի ախպեր, որ ինքը կանաչ ա նայվում, մի տեսակ որ ինքը կողքից, ոչ լավ։ Նայեք, ինքը սենց սպիտակ, вообще ուրիշ բան, փայլ ունի վրան, եկեք սաղ սենց սևացնենք, որովհետև չի դզում մի կողմից, մի կողմից, մի կողմից, սենց, մի կողմից նենց։ Ահա, անցանք հաջորդը, դե պարզ ա, կամ ոչ մի դրոշ պտի դնենք, ոչ մի բանտ ենք վրան դնենք, կամ հայկական դրոշը, դե պարզ ա, էսի, էս ինչ հավաններ, էսի նա բան ասեմ, էսի էլի նորից ասեմ, ախպեր ջան, էսի իմ չիտը չի, դրա համար մի եթե սենց բաներ տենաք, չասեք, չգիտեմ, էլի, в общем, լավ, օքեյ, դուք արդեն ջոգեցիք համարներ, ինձ թվում ա հետո ես կսարքեմ կամ հենց այս վիդեոյի ընթացքում կսարքեմ, բայց այդ իմ քիչ դժվար։ Լավ, ոչ եմ, համարները մի հատ են կողմ ենք թողում, ֆսոներ, ֆսոները կարա լինի 4 կողմից, այո, թե էս Всё-таки եկեք էս դնենք մի հատ սենց սիուն որ ֆառերի հետ բռնի մուգ կապույտ։ Ну, ինքը սենց մի տեսակ, արա ինքը գիտես ոնց որ ինչ է, ոնց որ կայք գույն է, էլի։ Սիրում ես էս գույնը, հավեսով։ Ոնց էս գույնը սիրես։ Լավ, հեչ։ Հավայ, հավայ դուս է տալի, բան տեղ մի դրեք։ Չէ, լրիվ ոնց որ ես ինչ է լավ էս ոնց որ մի քիչ դաժե իջացնենք։ Ահա, չգիտեմ։ Ես вообще լավ, в общем, օքեյ։ Անցանք իրա ակերին, իրա ակերը կդնենք մի քիչ սիրուն օտակեր, նայեք, էսի Նիվի ակերն ա, սրա վրա հաստատ չեմ դնի, եկեք սպիտակացնենք, որ մի քիչ սիրունություն երևա, օ, որպես դզեց, դզեց, չէ լուրջ եմ ասում։ Աղբեջան, ջան, ինչ ենք դնում, օ, էս է սաղզեց, չի չսազեց, լավ եկեք, արա ինչ լավ եկեք, ուր եք գալի, այ ախպեր։ Օ, սազեց, էս ենք դնում, նա միանգամից, այո, էս ենք դնում իհարկե։ Էլի սենց բան սարքենք, էլի որ ցավտով։ Որ ցավտով։ Անցանք հաջորդ մեքենային։ Անցանք հաջորդ մեքենային, ինչ ենք կայնը։ Մտնում ենք նավը մաշինը նավի, մտնում ենք այստեղ, երեք մեքենայ ա լինելու այսօր ու էս ինչ հավատա քեզ ավտա։ Ինչպես կասես, չեմ հիշում այդ տղա անունը, մոռացել եմ, որ այդ տղա անունը ինչ էր, հա, Կարկոմեդի, Կարկոմեդի, ախպեր, լավ, հեչ, ահա, սենց սիրուն սարք, օ, մի րոպե, մի վայրկյան, սպասեք, ինչ, սիրահարվեցի, այս սենց մի քիչ գազայնոտ գույն ենք դնում վրեն, если что, այն ավտոյի մոտորը չենք փոխել, դի լավ չի, նայեք, կա սենց մի րոպե, ստոկվին էս ա, ստոկվին ու սա, եկեք հենց սա դնենք, սենց մի քիչ գոնիչնի ա դառնում, ճիշտ է, այդտեղի բամպեր չկա, դի հեչ լավ չի։ Էսի գլխին ինչ-որ զրթ ավելացեց, բայց էդի մեզի պետք չի, էսի вообще պետք չի, սենց ոնց որ գյուղական ավտո լինի, էսը вообще պետք չի։ Արա ժողովուրդ, ասեմ, էս ձևի սենց գեշ բաներ իմ ինչ չի դզեմ, էլի, սենց, այսի կարող ա դնեմ, բայց չի դզեմ խոսքի, ասենք, ավտոյի վրա տենց եզրություն դնեմ, սպորտ քար ելներ, նու, սպորտ քար, բան էլի, ասենք, BMW-ներ, ասենք, հա, ճիշտ է, այս BMW-ների վրա էլ չեմ դնում, չի դզեմ էդի, շատ գեշնացնում է իմ համար ավտոն, չգիտեմ, հիմի ոնց կնայվի կողից իմ ասածը, բայց շատ գեշնացնում էր, ախպեր ջան, կդնեք իհարկե սպորտ ակեր, էսի նայեք, ավելացնում է HP, HP-ն ինչ անում, չգիտեմ։ Կարանք էսի դնենք, բայց էս 5000-անոցները ոչ մի բան չեն ավելացնում, եկեք հենց 1500-անոցից դնենք, ոչ թե 5000-անոցից։ Ու настройка Z, B ու էդ ինչա, չգիտեմ իհարկե, բայց ավելացնում է HP, ու HD, ու H, в общем, HP ասենք։ Դնում ենք տորմուզները, դրած արդեն ինքը 3000 ա, по-любому էսի կարանք չդնենք, փող ենք ծախսում ու էս էլ ա HP ավելացնում, 1695 HP, սրան դե ձեռք չենք տա իհարկե, անցանք հաջորդ մեքենային, այսօր մի տեսակ չոտը շատ արագ-արագ ենք մեքենաները տյունինգ անում, դնում իրա տեղը։ Հա, մեկ էլ ժողովուրդ ջան, լավ է, հեչ, հետո կասեմ։ Նայեք ինքը ինչ գեշնացրած է այս մեքենան, բլե։ Вообще սիրուն չի։ Ասենք, ով ա սենց սարքեմ, ընկեր ջան, ասենք, ճիշտ է, ինքը կարող է ուրիշ ավտոյի վրա սիրուն վինիլ նայվի, բայց իմ հիմա չէ, չդզեց։ Նա տորմուզ տամ վիդեոն ու շարունակենք։ Շարունակում ենք, ժողովուրդ ջան, կարա այս ավտոյի գույնը լինի սև, այս սաղ ավտոները սև են, կամ այս ավտոյի ինչ գույն կսազի, կանաչ, այդքանը չդզեց, դեղին, դեղինը դզեց, իհարկե, էսի չարինք, հա, էսի էլի ենք դեղին, այսենց վառ դեղին է, որ նայես վրեն ասես, էսի լավն է, սազս, արի մի հատ տեղ գնանք իրար հետ։ Կուզեք ես ավտոներ վաճառեմ հենց ձեզ, նու, չեմ ասի, դնեմ 1 միլիոն դոլարով տամ, բայց եթե կուզեք, կարամ ձեզ ավտո նվիրեմ, եթե ունեք էս խաղը, եթե ձեզ դուր ա գալի էս խաղը ու օպա, ու թոզո սպոյլեր են ավելացրել, դաժան, երևի թազա։ Եկեք հենց էս վախի չի լինում։ Հա՞։ Էս մեկը դրվեց, բայց էս մեկը չի լինում։ Նանայ նայ, նանայ նայ, նանայ նայ։ Արա, էս ավտոյի գույնը խի փոխի։ Դեմի բամպեր, օ, էսի ստոկվինը, էսի նորը։ Ախի չի դնում։ Լավ, ես ճոգեցի։ Էս խաղի մեջ մեզ առաջարկում են մենք ավելացնենք էս խաղի պրեմիումը։ Չգիտեմ էդ մեզ ինչ ա տալու, և ես սենց սիրում բաներ, բայց դա մեզի вообще պետք չի։ Կարանք մի քիչ դեմը բարձրացնենք։ Ահա, ախպե ջան, ակերը չփոխեցինք, էդի հետ լավ չի, ակերը։ Նայեք ինչ ա ավելացնում մեքենայի վրա, սիրունություն, հա, դուք հավատացեք։ Էսի չէ, ես հիմա եղբայր։ Չի դզում ես։ Ահա, չէ, սև գույնին դզես, բայց այ եղբայր, չգիտեմ, ես սպասի։ Սպիցներով ակ, հա։ Նախ դզեց, նախ, նախ, նախ։ Տենում ենք, որ ինքը 1584 ՀՊ-յա, դվիգտելը 400 հազարանոց, նու էս ավտոյից է պրծանք ակեր, էս ոնց են, հա, էս ավտոյի հերը անցել է вообще։ Այս էլ սիրուն ա խոսքի ախպեր։ Եկեք ռես կուպից պրեմիում ախպեր ջան, էս իսկական փողով այս պրեմիումը նուր ենք մտել։ Ախպեր ջան, չգիտեմ, այսքանը երևի էլ նայեք բեղավոր մարդ ենք, բեղեր էլ արա սրա։ Ինչ անենք, եկեք մի հատ էլ իմ Նիվան ցույց տամ, ճիշտ ա, կասեք, հա դե ինչ է սա, սևդական ոչինչ, դուք մի հատ նայեք իմ Նիվան, նենց ա որ այդքան է շատ չեմ չարչարվել ու այդքան է շատ եմ չարչարվել։ Նայեք, ինքը սենց վասմիններով ա, էս կողքը պատուհանները իջացած ա, բայց ես մի քիչ ստե սխալ եմ թույլ տվել, պետք ա այս ակնան մի քիչ սևացնել, որ ինքը ջոգսի, որ պատուհանը բաց ա, որ ինքը full սպիտակ անում, ինքը չի ջոգվում, որ պատուհանը իջացրած ա, ջոգիկ, հետևից էս դրոշա, ակերը, ինչ ա գրած, էսի ես լիշտո ես եմ գրել, մոռացել, եկեք մի րոպեից միանամ։ Էհե, շարունակենք, ախպեր ջան։ Էս կրիշին ուրիշ բան ավելանալու, այս խաչն եմ ես նկարել, բայց այդքան է դուրս չի գալի, էդի նախ փոխող եմ, փոխվելու ա, եկեք մի հատ ցույց տամ մի հատ ինգից, հա, ես կարեի 400 հազարանոց մոտոր տնեի, ինքը 8-րդ թռներ, բայց դա ինձ вообще պետք չի, ասեմ խի, օ, даже թազա միրեն ավելացրել, անունը Տրյապկի, նու, տենց ա գրում, չգիտեմ։ Հա, ախպեր ջան, մի հատ մտնի ու միանամ։ Ա, մտավ даже։ Ա, ուր ես գնում։ Կայնյորում։ Մի հատ մեխանիկա են գցում, դե չի դզում Նիվեն ավտոմատ կառոբկա։ Խոդում ենք։ Դնում ենք D, այ ասում եմ D, բայց եկեք AWD դնենք, որովհետև Նիվեն սազում ա 4 քաշող, դուք որ եք դե երրորդ կամ, նու, հետևի կամ առաջի քաշող Նիվա, էդի հեչ Նիվա չի, այսի հանգավ։ Давай, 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 չէ, всё, լավ։ Անցած обновлениеից բան են արել եկե, Տաքսիստի աշխատանքն են մի քիչ փոխել, если что, Նիվեն էկոնոմ կլասը։ What? What? 5 աստղ ունենք ու ես եթե աշխատեմ բան, տաքսու շոֆեր, այդ 5 աստղը կդառնա 1.5 աստղ, դա համար մեզի պետք չի, գրուզ կարանք, չէ, գրուզ չենք կարա տանենք։ Զադաչ, օրոք, Զադաչի է, չէ, էս հիմա սենց ենք անում ու մտնում ենք գրուզ ատմենատանք։ Արա էլի մտա զադաչ, այս դեբիլ եմ, արա լրիվ կներեք, այո։ Ինչ արի։ Դա մի հատ դզեմ ու միանամ էլի, թե չէ նրվես կերավ вообще նախ ցաներ տալ։ Էն ժողովուրդ ջան, շարունակենք խաղը, չգիտեմ, ասա Վահե Միջանը կամ ռադս քաշեմ ստուց։ Էսի մեր Նիվեն, արես ինչ եմ ֆտել, եարա։ Չեմ հիշում, ձեզ ցույց եմ տվել։ Օ, դա ինքը։ Չեմ հիշում, ձեզ ցույց եմ տվել իմ հեռախոսը գցեցի ձեռքից։ Էսի իմ 07-ն է, ես եմ տյումինգ արել, ախպեր ջան։ Սենց ավտոներ ունեմ, որ պրիորը вообще չի դե։ Նանայ, նայ, նանայ, նայ, նանանայ։ Էսից դե սորական պիտյորշկայա վայթեմ, տոլի պիտնաշկա, պիտնաշկա վայթեմ, չեմ հիշում։ Դե էսի են ամենատուվ թամ մաշինեքն են, ախպեր, ունենք 196 հատ մեքենա, արա, 196 հատ մեքենա ի՞նչն ենք անի, իհարկե, տյումինգ, ունենք M4 կապաճիշան վայթեմ, տոլի M5։ Ունենք նաև սենց բանան։ Եկեք մի քիչ էս բանանով հելնենք, մի քիչ գործ անենք, չգիտեմ, մի բան անենք, ժամանակ անցնի, չեմ պատրաստում ես 17 րոպեանոց վիդեո գցեմ, կլինի մի 20-25 րոպե։ Տենց եմ էլի արդեն պլանավորում վիդեոները, չեմ ուզում շատ կարճ լինի ու չեմ ուզում շատ երկար լինի, որ դուք չձանձրանաք անկապ ու էսի ռեսկի տեղից պոկվա, վայ ախպեր։ Եկեք, չգիտեմ, մի քիչ տաքսի աշխատենք, էլ ինչ տաքսի։